Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարցս ձեզ է ուղղված։ Օրերս դուք բացի նախկին նախագահներից, նաև քաղաքացիներին ու լրագրողներին նաև այսօր առաջարկեցիք իրենց ցույց տալ մեր վերջին շրջանի սպառազինական ձեռքբերումները, ինչպես նաև ինժեներական ու տեխնիկական նորարարությունները։ Հետաքրքիր է, ինչ արձագանք կա քաղաքացիներից, արդյոք խմբեր կան, որ արդեն դիմել են, արդյոք բոլոր քաղաքացիները կարող են հայտ ներկայացնել, և նաև մի երկրորդ հարց, ինչ կարծիք ունեք զորահանդես կազմակերպելու և այսպիսով բոլորին ցույց տալու մեր ձեռքբերումները։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Հակոբյան հարցի համար։ Եթե չեմ սխալվում, Ազգային ժողովի ամբիոնից էր, ես նաև ընդդիմությանը, եթե չեմ սխալվում, առաջարկեցի, որ կարող ենք նաև շրջայց կազմակերպել, ինժեներականի մասին էր այն ժամանակ խոսքը, բայց հիմա այո, քանի որ էլի կարծում եմ, որ կարևոր է, որ մեր հանրությունը իմանա, որ այդտեղ էլ ընդդիմության պնդումները սուտ են, մենք այդպիսի առաջարկով հանդես ենք եկել և այո, արդեն կան, այսօր առավոտ եմ հետաքրքրվել, արդեն բավականին մեծ թվով քաղաքացիներ դիմել են և մենք առաջիկայում կկազմակերպենք։ Բայց ես տեղյակ եմ, որ Պաշտպանության նախարարությունը, Պաշտպանության նախարարը նաև ընդհանրապես խորհրդարանին, Ազգային ժողովին է այդ առաջարկությունը արել։ Ինչ վերաբերվում է զորահանդես իրականացնելուն, դրա հետ կապված կան կարծիքներ, որ դա պետք է անել, կան կարծիքներ, որ դա պետք չի անել, ամենատարբեր նկատառումներով։ Հիմա նաև Ադրբեջանում տեղի ունեցած զորահանդեսից հետո Հայաստանում էլի ակտիվացել են այդ թեմաները, բայց մենք, անկեղծ ասեմ, մենք կենտրոնացած ենք խաղաղության և խաղաղության օրակարգի վրա, բայց նաև մյուս կողմից մենք հասկանում ենք, որ մեր հանրությունը պետք է, դա նաև տեղեկատվական անվտանգության մաս է, որպեսզի չկարողանան սխալ տեղեկություններ տարածել։ Ես կարծում եմ, որ օրինակ, եթե մենք անեինք, երբ, չգիտեմ, ասենք օրինակ նոյեմբերին կամ դեկտեմբերին, եթե որոշում կայացնեինք, պարզ է դեկտեմբերին տենց առիթ չկա, ես կարծում եմ, որ շատ տպավորիչ կլիներ, շատ տպավորիչ կլիներ և կարծում եմ, որ նաև մեր այցելությունների մասնակցող քաղաքացիները դրանում կհամոզվեն։ Այո, բոլոր քաղաքացիները կդիմեն, կարող են դիմել, բայց իհարկե որոշակի ստուգման գործընթաց կանցնի մեր հատուկ ծառայությունների կողմից, որպեսզի մենք այդտեղ խնդիրներ չունենանք, բայց ես գիտեմ, որ ես զգում եմ, որ այդ նման թեմա սկսում է արծարծվել, որ իսկ եթե կա, ինչու եք տանում առանձին ցույց տալիս, գուցե ուղղակի հրապարակային ցույց տաք այդ ամեն ինչը, դա գիտեմ, որ կա այդպիսի թեմա, գիտեմ, որ այդ թեման գուցե և ակտիվանա, գիտեմ, որ ակտիվանալու են նաև այն անձինք, ովքեր դեմ են այդ տրամաբանությանը, բայց կնայենք, կդիտարկենք, կքննարկենք և որևէ որոշում կկայացնենք։ Ունեք արձագանք։ Շնորհակալություն, և քանի որ խոսեցինք ընդդիմությունից, պարոն վարչապետ, ուղղակի հիշեցնենք մեր քաղաքացիներին, որ տարբեր թեմաների հետ կապված, թե բանակցությունների ընթացքի, թե խաղաղության օրակարգի հետ կապված, երբ որ քննադատություն է հնչել այստեղ և դուք առաջարկել եք, որ իրենց ցանկացած ֆորմատով պատրաստեք, փակ ֆորմատով, ցանկացած ձևաչափով քննարկել իրենց հետ, այդ առաջարկը մշտապես մնացել է անարձագանք։ Ես հիմա էլ եմ ասում, տեսեք, ես արդեն նախկին երեք ղեկավարներին առաջարկել եմ, ես իհարկե մեր գործընկերներից շատերը տեսել են, եղել են, տեսել են, նաև ընդդիմությանն եմ առաջարկում, որ կարող ենք այո կազմակերպել, եթե իրենք ցանկանան, դա քաղաքական պարզաբան չի, մենք կարող ենք կազմակերպել և ցույց տալ։ Եթե, ու սա շատ կարևոր է, եթե իրենց բարձրացած հարցերի մեջ իրենք անկեղծ են, ինչ են գալիս, չէ, ինչ ենք ասում, ասում ենք, եկեք տանենք, որ ասում եք, այ, էս կրճատեցիք, էս կրճատեցիք, էն քանդեցիք, էն քանդեցինք, էդ քանդեցինք, վերացրիք, բանակը վերացրիք, զինված ուժերը վերացրիք, Հայաստանը զինաթափեցիք, էս արիք, էն արիք, ասում ենք, լսեք, թեման նուրբ է, մենք չենք կարող հիմա բերել սենց բաներով ցույց տալ։ Եկեք, կազմակերպենք, գնացեք, տեսեք։ Եթե դա իրանց իրոք հետաքրքրում է, այդ մտահոգում է, իրանք պետք է րոպե առաջ այդ հնարավորությունից օգտվեն։ Որ այդ հնարավորությունից չեն օգտվում, դա նշանակում է իրանք ուղղակի հիբրիդի մեջ են, ուրիշ բան չեն անում։